Դերասանուհու երգչուհի Դիանա Տորրես Instagram story page-ում տեղադրել է մայրիկի լուսանկարը։ Դիանան հարցազրույցների ժամանակ բազմիցս նշել է, որ մայրիկին կորցրել է, երբ 8 տարեկան էր, որից հետո մահացավ նաև նրա հայրը։ Դերասանուհին նշել էր, որ իր համար աննկարագրելի կորուստ էր, միշտ զգացել է մայրիկի կարիքը, բայց իր ճակատագինը այդպես է դասավորվել։ Ապրում է հորաքրոջ հետ, նա մի քիչ բարդ բնավորություն ունի, ավելի կոպիտ է տղամարդկային խիստ բնավորությամբ, իմ հոր քուրն է, իրեն շատ եմ սիրում, բայց կյանքում ոչ ոք ու ոչինչ չի փոխարինի մայրական ջերմությանը։ Ես հիշում եմ մայրիկիս, նա շատ լավ դաշնամուր էր նվագում, կոնսերվատորիա էր ավարտել, նվագերը շատ լավ եմ հիշում, մայրիկիս հետո հայրիկս կորցնելը շատ ծանր էր, դժվար եմ տարել։ Համակերպվել այդ ամենի հետ, որքան էլ բացատրես, ոչ ոք չի հասկանա, թե դա ինչ ծանր կորուստ է։